Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ ազգային ժողովի անկախ պատգամավոր Աննա Գրիգորյանին, Տիկին Գրիգորյանը նաև ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, դուք առաջին անգամ եք մեր տաղավարում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախքան ներքաղաքական հարցերին, օրակարգային հարցերին անդրադառնալը, այսպես շատ ընդհանուր կուզեմ բնութագրեք Նիկոլ Փաշինյանի այցը Ղազախստան։ Գիտենք, կապիտուլյացիայի ակտի ստորագրումից հետո Փաշինյանն այսօր մասնակցում է Ղազախստանում միջկառավարական խորհրդի նիստին, առհասարակ ինչ կերպ եք գնահատում, հա, պատերազմի ավարտից հետո հրաժարականի պահանջն է դրված, Փաշինյանը Հայաստանի ներսում որակվում է որպես դավաճան, նրա կողմից չկա ոչ պատասխան, ոչ արձագանք այդ իրողություններին, գործուն արձագանք, փոխարենը տեսնում ենք, այսպես շարունակում է իր օրակարգը, շարունակում է դրսում հանդիպումներ ունենալ, դուք ինչ կերպ եք դա գնահատում։ Ես շատ կարճ եւ մեկ նախադասությամբ կասեմ, որ Նիկոլ Փաշինյանից ունեմ ընդամենը մեկ ակնկալիք իշխանությունը հանձնելու, այսինքն իշխանությունից դուրս գալու ակնկալիք։ Նրա բոլոր այլ օրակարգերը ինձ համար անհասկանալի են եւ չգիտեմ թե որտեղ են տանում։ Դուք պահանջում եք Փաշինյանի հեռացումը եւ իշխանության ըստ էության անցնցում հանձնումը։ Դա են պահանջում արտախորհրդարանական ընդդիմադիրները, դա են պահանջում ընդդիմությունը խորհրդարանի ներսում, չխոսեմ մյուս կառույցների մասին, որոնք համապատասխան հայտարարություններով հանդես եկան։ Ինչու է շարունակում կապիտուլյացիայի ակտ ստորագրած Արցախի 80%-ն Ադրբեջանին հանձնած 5000 զոհ, 12000 վիրավոր եւ այս դժբախտ, դժգույն պատկերի հեղինակ կառավարության ղեկավարը մնալ վարչապետի պաշտոնում, որն է նրա հենարանը այս դեպքում։ Ես անկեղծ ասած չունեմ այդ հարցի պատասխանը։ Որքան էլ փորձում եմ հասկանալ, չեմ կարողանում, որովհետեւ ես նույնիսկ չեմ զգում, որ նրանք պատասխանատվություն են զգում, թեև հայտարարում են, որ պատասխանատու ենք, թեև հարցականի տակ են դնում, արդյոք մեղավոր են թե չէ։ Ասում են թիվ 1 Բայց ես նրանց համենայն դեպս ազգային ժողովում ես չեմ զգում, որ պատգամավորներն ունեն այդ պատասխանատվության զգացումը, ունեն մեղքի զգացումը։ Ես չգիտեմ, նրանք ինչ են պատրաստվում անել մի երկրում, որին հասցրել են արհավիրքի, կանգնեցրել են արհավիրքի առջև։ Ես պարզապես չեմ կարողանում հասկանալ։ Այսինքն դուք երբ ազգային ժողովի համապատասխան աշխատանքներին մասնակցում եք, շփվում եք Իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ, ափսոսանքի, զղջման, մեղավորության զգացողություն չկա։ Այնքանով որքանով հասցրել եմ շփվել, ես նման ափսոսանքի զգացողություն չեմ տեսնում եւ որևէ մեկի մոտ։ Հակառակ դեպքում այն ինչ որ ձև կդրսևորվեր։ Հասկանում եք, երբ ասում են մենք պատասխանատու ենք, ես ուզում եմ հասկանալ այդ պատասխանատվությունը ինչպես է դրսևորվում։ Պատասխանատվություն կարող է դրսևորվել հրաժարական տալու մեխանիզմով կամ այլ ձևով, բայց նրանց կողմից որևէ բան տեղի չի ունենում, ավելին ազգային ժողովի օրակարգ են բերվում այնպիսի հարցեր, որոնք ոչ էական են այսօրվա Հայաստանի համար։ Հասկանում ենք, մենք այսօր չենք կարող քննարկել, ենթադրենք ԶԼՄ-ների նկատմամբ հերթական ճնշման փորձերը եւ մենք ունենք անվտանգային լրջագույն սպառնալիքներ։ Երբ Արցախի կարգավիճակի հարցը դեռևս չգիտենք թե ինչպես պետք է լուծվի եւ ինչ ֆորմատում պետք է լուծվի։ Երբ տարածաշրջանային այնպիսի բարդ աշխարհակաղակական իրավիճակում ենք գտնվում, որ մի կողմից հայտարարվում է Կովկասյան ֆորմատի ձևավորում, հա, Իրանի արտաքին գործերի նախարար իր տարածաշրջանային այցի շրջանակներում խոսում է 3+3 ֆորմատի մասին։ Այո, նման պայմաններում ես չգիտեմ ինչպես է իշխանությունը պատրաստվում շարունակել իր ինչ որ բան անել։ Ավելին, օրինակ փոխվարչապետ Ավինյանը ազգային ժողովի ամբիոնից շատ հստակ հայտարարում է, որ ենթադրենք Սյունիքն անվտանգ է։ Այո։ Հասկանում եք, մենք ինչ մեսիջ ենք հղում միջազգային հանրությանը, երբ ամեն պատեհ առիթին մենք պետք է բարձրաձայնենք Սյունիքի նկատմամբ սպառնալիքների վերաբերյալ, այն հայատյացության, ընդգծված հայատյացության վերաբերյալ մենք շատ հանգիստ կարող ենք ասել, որ Սյունիքն անվտանգ է։ Ավելին նրանք ասում են, որ Արցախում ապրելն է այլևս անվտանգ։ Մեսրոպ Առաքելյանը օրերս ազգային ժողովի ամբիոնում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարն է, ասում է, որ այսօր Արցախում արդեն ապրում է 100,000 մարդ, Արցախը որևէ հումանիտար եւ սոցիալական խնդիր չունի, որ կառավարությունը 15 միլիարդի ծրագիր է իրականացրել։ Մենք եթե մեսիջ հղելուն է խոսքը վերաբերում, տեսեք ինչ մեսիջ ենք հղում նաև միջազգային հանրությանը, որ Արցախում ապրելն այսօր անվտանգ է։ Կամ ասում են Արցախի անվտանգության երաշխավորն է Հայաստանը։ Ես հարց ունեմ, Հայաստանը իր տարածքային ամբողջականության երաշխավորն է այսօր, թե ոչ։ Ունեք ձեր հարցի պատասխանը։ Ես կարծում եմ այսօր մենք ամբողջությամբ կորցրել ենք ինքնիշխանությունը եւ մենք կանգնած ենք պետականություն ունենալու եւ չունենալու առջեւ։
Հիմա հրաժարականի հարցի հետ կապված Արցախի հիմնահարցը դարձավ պատճառ, որպեսզի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տա, հա, այն ժամանակ նախկին նախագահն ասել էր, որ իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ եւ նախագահը հրաժարական էր տվել եւ մինչեւ հիմա էլ նա շարունակում է մնալ իր սկզբունքներին ու համոզումներին։ Նիկոլ Փաշինյանը, որը ժամանակին եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարախոսության կրողը, համախոհը, ինչու չի կարողանում նույն կերպ վարվել։ Ի վերջո Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց առանց Արցախը կորցնելու, Փաշինյանը կորցրել է Արցախի 80%-ը։ Ձեզ համար այս հարցերի պատասխանները ուրվագծվում են ինչ որտեղ։ Ես չգիտեմ, այդ իրականում հնարավոր չի պատկերացնել, թե այդ ինչ ուժեր են պահում Նիկոլ Փաշինյանին։ Ես ավելին կարծում եմ, որ ժողովուրդը հիմա պետք է ավելի քան համախմբված լինի, եւ այն, որ այսօր ժողովուրդը հավաքական առումով չի պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, մենք գիտենք, տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս ունի վստահություն, թեև ոչ մեծ քանակությամբ մարդկանց մոտ, բայց միևնույն է, որ շարունակում է վայելել վստահություն, դա նաեւ այն պատճառով է, որ հենց առաջին օրվանից տարվել է Սևերի եւ Սպիտակի բաժանարար քաղաքականությունը։ Այսօր մենք այնքան տարբեր գծերով ենք բաղդատված, որ հնարավոր չէ պատկերացնել, թե ժողովուրդը ինչպես պետք է համախմբվի եւ ինչպես պետք է պահպանի իր անկախությունը, իր պետականությունը։ Ավելին, մի ժողովուրդ եւ մի երկիր, որ զինադադար է կնքել թշնամու հետ, չի կարող ներքին ճակատում զինադադար չկնքել։ Պետք է ամեն բան անել այդ բոլոր բաժանարար գծերը վերացնելու, համախմբվելու եւ պետական ազգային գաղափարի շուրջ համախմբվելու եւ պահելու մեր երկիրը։ Տիկին Գրիգորյան, այստեղ պետք է հիշեցնեմ, որ երկրի ներսում բաժանարար գծեր սկսել է այս իշխանությունը գցել հենց առաջին պաշտոնավարման օրից, դա եղել է այսպես բարձր մակարդակով քարոզվող թեզ, հա, բաժանումները հասարակության շերտերի մեջ եւ դուք այդ ժամանակ եղել եք, հա, այս խմբակցության համակիրն եք եղել, այս դաշինքով առաջադրված падգամավորի տեխնացու եք։ Հետաքրքիր է, դուք այն սկզբից էլ, երբ եկան իշխանության, հասկացաք ինչ են անում, ձեզ համար պարզեցիք, թե ի վերջո այդ բաժանարար գծելու կոնկրետ նպատակը որն է, չէ՞ որ մենք գիտենք, որ այդ խոսքերը հենց այնպես ասված խոսքեր չէին։ Մենք արդեն իսկ հասկացել ենք, որ երբ ետ ենք նայում եւ տեսնում ենք Փաշինյանի հայտարարություններն Արցախի վերաբերյալ, երբ ետ ենք նայում եւ տեսնում ենք, որ Արցախը պահած, Շուշին ազատագրած մարդկանց կալանավորումներն ու ձերբակալությունները, երբ ետ ենք նայում եւ տեսնում ենք Աննա Հակոբյանի Մեհրիբանին Շուշիում թեյի հրավիրել, այս բոլորը երբ համակցում ենք իրար, հասկանում ենք, որ սրանք պատահական ասված չէին։ Դուք ձեզ համար երբ պարզեցիք։ Դա քաղաքապետի տեխնացու Հայկ Մարությանի հայտնի խոսքներ Սևերի եւ Սպիտակների նախկիների եւ ներկայի բաժանումը այն ժամանակ իհարկե դա անթույլատրելի էր դեռևս այն ժամանակ, բայց իմ մտքով անգամ չէր կարող անցնել, որ սա պետական այսպես մտադրված քաղաքականություն կարող է լինել եւ հիմնական հենասյունը հետագայում իշխանությունը պահելու համար։ Տեսեք, նույնիսկ այսօր, երբ մենք խոսում ենք հետագա ընտրություններին, որտեղ պետք է մասնակցի Նիկոլ Փաշինյանը իմ քայլը դաշինքով, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությամբ կամ այլ նոր ձևավորվող դաշինքով, ես ուզում եմ հասկանալ ինչ օրակարգ է տանելու այդ ընտրություններին։ Եվ պարզ է, չէ, որ միակ բանը, որ նա ասելու է, նորից նախկիներին քարկոծելը, նորից նախկիներին իշխանության չբերելու, մարդկանց միավորելու, հա, միտքն է լինելու։ Ուրիշ որևէ բան Նիկոլ Փաշինյանը 3 տարի անց չի կարողանում առաջարկել մարդկանց։ Նա այլևս չի կարող ասել, որ շարունակել է լինել կամ բանակցային գործընթացը խաղաղ ճանապարհով է տանելու, փորձելու է որոշակի կարգավորումների բերել։ Նա չի կարող գնալ Սյունիք եւ ասել, որ ես ապահովելու եմ ձեր անվտանգությունը։ Նա այլևս որևէ բան անել չի կարող, բայց միայն բաժանարար գծերի վրա հիմնվել եւ նախկիներին շարունակել քարկոծել եւ մնալ իշխանության։ Տեսեք, վերջերս գնացել էր Արարատի մարզ եւ կադրերը երբ համադրում էինք, նույն մարդիկ էին ընդամենը մի քանի հոգի, ընդհանուր ոստիկաններից մեկը քաղաքացիական հագուստով, այսինքն տպավորությունն է, որ Փաշինյանը արդեն իսկ այն վիճակում է, երբ որևէ մարզ երբ գնում է, իր հետ մարդ է տանում, որպեսզի այնտեղ իրեն դիմավորող լինի, կադրերն անեն եւ տեղադրեն սոցիալական ցանցերում։ Հիմա այս կարգավիճակում գտնվող մարդը խոսում է արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մասին։ Այն մարդը, որը չկարողացավ գնալ Սյունիք, ուղղաթիռով մի կերպ հասավ ետ եկավ, խոսում է արտահերթ ընտրություն անելու մասին։ Դարձյալ հարցը, որն է նրա հենարանը։ Մեր երկրի դեռ վարչապետը խնդիր ունի եռաբոլուր գնալու, եւ դա բնական է։ Մեր երկրի դեռ վարչապետը խնդիր ունի եկեղեցի գնալու, որևէ մարզ գնալու։
եւ ես իսկապես չեմ պատկերացնում, թե ոնց է հնարավոր գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, եւ ես առիթներ ունեցել եմ ասելու, որ մենք չենք կարող մեզ նման բան թույլ տալ։ Դա կվերածվի քաղաքացիական բախումների։ Դա աններելի քայլ է լինելու հատկապես այսօր տեղի ունեցող աշխարհաքաղաքական գործընթացների ֆոնի վրա, երբ մենք ժամանակ չունենք կորցնելու, մեզ պետք է միջանկյալ կառավարություն, ով օր առաջ կզբաղվի մեր երկրի առջև ծառացած խնդիրներով։ Մենք չգիտենք, թե մեր բանակն ինչպես ենք վերակառուցելու, մենք հստակ ծրագիր չունենք։ Մենք գիտենք, որ մեր արտաքին պարտքն այնքան է աճել, որ հնա արտաքին պարտք հարաբերակցությունը մոտ 70% աթույլատրելի շեմին է հասել։ 750 միլիոնի եվրոպարտատոմս են թողարկում նպաստ թոշակ աշխատավարձ բաժանելու համար։ Այո, մեր գերիները, մեր ռազմագերիները եւ պահվող անձինք դեռևս Բաքվի բանտերում են։ Եվ ես չգիտեմ ոնց հնարավոր է այս պահին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մեզ պետք է անցումային ժամանակավոր կառավարություն, ով իր առջև հստակ ծրագրեր կդնի, հակաճգնաժամային ծրագրեր, մեր տնտեսությունը գահավիժում է։ Մարդիկ անորոշության մեջ են։ Այն արտագաղթը, որ սպասվում է, պետք է հնարավորինս կասեցնել, մարդկանց հույս տալ, հստակ ծրագրերով, ոչ թե պոպուլիզմով, ոչ թե բարձրախոս արտահայտություններով, այլ հստակ ծրագրերով, որ մենք պատրաստվում ենք առաջին քայլը սա անել, երկրորդը սա անել, որոշակի կայունացնել կրքերը, որոշակի կայունացնել եւ արդեն գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Որևէ այլ տարբերակով ես չեմ պատկերացնում, որ հնարավոր կլինի անցնցում քաղաքական փոփոխություն իրականացնել։ Քաղաքական փոփոխություններ իրականացնելու մեծ ցանկություն ունեցող իշխանությունը ձեր մատնանշած, ինչպես նաև բազմաթիվ այլ հարցեր երբեք չի դարձնում օրակարգի հարց։ Մենք տեսնում ենք ազգային ժողովի նիստերի օրակարգային հարցերը, որոնք որևէ կապ չունեն այն իրականության հետ, մենք որում ապրում ենք, բայց նրանք գնում են մեկ այլ բանի հետևից, օրինակ ԶԼՄ-ների մասին օրենքում փորձում են փոփոխություն անել, քիչ առաջ նկարահանումից առաջ ես նայեցի Ալեն Սիմոնյանի Facebook-յան էջում վերջինս գրել էր, որ ավարտեցին աշխատանքը եւ ԶԼՄ-ների մասին օրենքում եւ քրեական դատավարության մասին օրենքում փոփոխությունները եւ փաստորեն իշխանությունները փորձում են անանուն աղբյուրներին հղում անելը օրենքով արգելել, ինչու է գնում այդ դեպքում այս ճանապարհով։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը որոշ ժամանակին եղել է լրագրող եւ բազմաթիվ անանուն աղբյուրներին հղում անելով, բազմաթիվ նյութեր է հրապարակվել հայկական ժամանակում։ Ինչու է հիմա այս ճանապարհով գնում, ըստ կարծիքների իշխանությունը գնում է այս քայլին, պատճառը Մեդիապորտ Տելեգրամյան ալիքն է, որը Փաշինյանի ընտանիքի վերաբերյալ հրապարակում է տեղեկություններ, որոնք ոչ միայն հերքվում են, այլ մի քանի ժամ անց հաստատվում են։ Այո, սա ակնհայտ է, որ հիմնականում միտված է տելեգրամյան որոշ ալիքներին լրատվամիջոցներին արգելել հղում կատարել, բայց անանուն աղբյուրներին հղում կատարելը բազմաթիվ երկրներում պաշտպանված է օրենսդրությամբ։ Իրավաբանները նաև բարձրաձայնում են այս նախագծի հակասահմանադրական լինելու մասին եւ թող իրավաբաններն ավելի հստակ մատնանշեն, թե ինչ դրույթներով է այն հակասահմանադրական, բայց ակնհայտ է, որ տելեգրամյան կոնկրետ Մեդիապորտը եւ այլ ալիքներ բավականին տարածում ունեն հայ հասարակության մեջ եւ բազմաթիվ այնպիսի ինֆորմացիաների են տիրապետում, որոնք ազդում են Նիկոլ Փաշինյանի հեղինակության, նրա ընտանիքի հեղինակության, ինչպես նաև ամբողջ իշխանության վրա։ Բայց տեսեք, նորից հարվածի տակ է դրվելու հենց զանգվածային լրատվական միջոցները, որովհետև Մեդիապորտը շարունակելու աշխատել, նրանք բոլորն էլ հետևում են եւ հետեւաբար կարիք չկա կոնկրետ թերթը հղում կատարի այդ Մեդիապորտի տարածած տեղեկատվությանը, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչ է կատարվում։ Հետեւաբար դա հարց չի լուծում եւ հատկապես այն իշխանությունը, որ երկրում ֆեյքապետություն է ստեղծել, չի ստեղծել են իրենք ֆեյքապետություն, որտեղ այսօր Ալեն Սիմոնյանն ասում էր, որ իրենք այս փոփոխություններով պայքարելու են ֆեյքապետությունների դեմ, իրենք դեմ են պայքարելու, Տիկին Գրիգորյան։ Նախ այս նախագծով որևէ կերպ պայքար չի մղվում ֆեյքապետության դեմ։ Իրականում ստեղծվել է ֆեյքապետություն իշխանության կողմից, բայց պետք է ասենք, որ եւ իշխանության կողմից եւ ընդդիմության կողմից կան բազմաթիվ ֆեյքեր, որոնք այնպես են աղավաղում երկրում տեղի ունեցող իրադարձությունները, որ եւ այնպիսի մաղձ են տարածում եւ սոցցանցերում, որ նաեւ արտացոլվում է մեր առօրյա իրական կյանքում, որ սրա տակից ես չգիտեմ մենք քանի տարի դեռ պետք է կարողանանք դուրս գալ։ Բայց ըստ էության այս նախագիծը բացարձակապես միտված չի, հա, ապատեղեկատվության տարածման դեմ կամ անանուն աղբյուրների հղում չկատարելով մենք որևէ հարց չենք լուծում ֆեյքերի դեմ պայքարի համատեքստում։ Հետևաբար խնդիրը կոնկրետ ո՞րն է իշխանության։ Նախ առաջինը շատ մեծ աղմուկ էր
Շատ մեծ աղմուկ էր, բոլորը անդադար խոսում են սրա մասին եւ հավանաբար դեռ կարծում եմ ինչ որ բաներ տեղի կունենան, որոնք կշեղեն լրագրողների լրատվական հանրության ուշադրությունը, բայց նորից եմ ասում, դուք էլ մատնանշեցիք Մեդիապորտի եւ այլ տելեգրամյան ալիքների դեմ պայքարի շրջանակում պետք է դիտարկել այս նախագիծը։ Բայց Տիկին Գրիգորյան, պետք է նկատենք, որ երկրները, որոնք իրենց համարում են ժողովրդավարության բաստիոն, Ուկրաինա, Մոլդովա, Լիտվա, նրանք էլ են սկսել զանգվածային լրատվության միջոցների դեմ պայքարել եւ ԶԼՄ-ների ազատ գործունեությունը սահմանափակող օրենքներ մտցնել, օրինակ արգելվել են որոշ երկրներում նշածս ռուսական հեռուստաալիքների հեռարձակում։ Ինչ է ստացվում, խոսում ենք ժողովրդավարության մասին, մեզ համարում ենք ժողովրդավարության բաստիոն, բայց պայքարում ենք ազատ մամուլի, ազատ խոսքի դեմ։ Այո, սա անընդունելի է, ես կարծում եմ, որ հանրային շատ մեծ ճնշում է լինելու հատկապես այս նախագծի համար։ Ես գրեթե վստահ եմ, որ հնարավոր չի լինելու անցկացնել այս նախագիծը։ Իդեպ Փաշինյանի հրաժարականի հետ կապված եւ այս նախագծի հետ կապված ասում են, որ նաեւ Փաշինյանը տարատեսակ նախագծերով փորձում է օրակարգը լցնել եւ շեղել իր հրաժարականի թեմայից։ Այո, ես արդեն ասացի, որ այնպիսի տարբեր խոսույթներ են հայտնվում մեր առօրյայում, որոնք որևէ կապ չունեն մեր երկրի առջև ծառացած խնդիրների հետ։ Օրակարգը շեղելն է։ Իհարկե օրակարգը շեղելն է։ Այսօր ով է խոսում օրինակ Սյունիքի անվտանգության սպառնալիքների վերաբերյալ։ Այսօր Արցախից կարծես թե սկսել ենք ավելի քիչ խոսել, Տիկին Գրիգորյան, եթե նկատում եք։ Իհարկե։ Արցախի թեման եւս կարծես թե։ Ոչ միայն Արցախի մասին չենք խոսում, այլ այնպիսի համատեքստում ենք խոսում, որ հարցականի տակ է դնում Արցախի ընդհանրապես հայկական լինելու հանգամանքը։ Եվ դա երկրի ղեկավարի առաջին դեմքի շուրթերով է հնչում, որի իհարկե քաղաքականությունը շարունակում է նաև Իմ քայլը խմբակցության առանցին պատգամավորներ։ Խոսույթների հետ կապված օրինակ օրերս լսում էի Վազգեն Սարգսյանի եղբոր Արամ Սարգսյանի հարցազրույցը, նա եւս անդրադարձել էր մեր հասարակության մեջ արկա խոսույթին եւ ասում է, որ անընդհատ հնչում է Նիկոլ Դավաճան, ասում է, ես հասկանում եմ, որ ընդդիմությունը պետք է մանիպուլացնի ցանկացած բան, բայց բերել մարդուն դավաճան դարձնել, հարցնում էր պարոն Սարգսյանը, դուք ունեք հարցի պատասխանի, վերջո ձեզ համար ով է Փաշինյանը։ Եթե դավաճան լինել չլինելու կոնտեքստում եք դուք հարցը ձեր ուղում, ես անկեղծ չեմ կարող դրան շատ հստակ պատասխանել։ Նախ դավաճան լինել չլինելը իրավական կատեգորիա է եւ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանից հետո պետք է արդար քննություն սկսվի եւ բոլոր դավաճանները, լինի դա Նիկոլ Փաշինյանը թե այլք, պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Բայց ես այս պահին կդժվարանայի այդպես հստակ ընդգծված ասել, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է եւ դրա համար պետք է հեռանա։ Ինձ համար ակնհայտ է, որ իշխանությունը, որ պարտվել է պատերազմում, ինքնան կարող է որևէ քայլ անել մեր երկիրը այս աղետից որևէ կերպ հանելու համար։ Եվ նաև մյուս հարցադրումը հնչեցնում էր պարոն Սարգսյանն, ասում էր դավաճան ասելու փոխարեն այդ ուժերը, այդ կարող ուժերը կարող են առաջարկել լուծումներ։ Եվ այստեղ հարց է առաջանում, արդյոք Փաշինյանը կարող է լսել ընդդիմադիրներին, վերցնել այդ լուծումները, որովհետև նույն կորոնավիրուսի համավարակի հետ պայքարի ընթացքում բազմաթիվ էին ուժերը, խորհրդարանական, արտախորհրդարանական, որոնք ասում էին, որ մշակել ներկայացրել ենք, թե ինչ պետք է անել, ինչ քայլերի հերթականությամբ, կառավարությունից ստացել են 0 արձագանք։ Արդյոք Փաշինյանը առհասարակ ունակ է լսել, իմ տպավորությամբ 3 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը չի լսել եւ որևէ խորհուրդ։ Լինի դա իր համակիրների կողմից, թե ընդդիմադիրների կողմից։ Եթե լսեր հայ-ռուսական հարաբերություններ այն պատմական մինիմումի չեն լինի, որ այսօր են գտնվում։ Եթե լսեր հայ-իրանական հարաբերությունները չեր խաթարվի այնպես, որ այսօր դժվար է հասկանալ, թե ինչպես պետք է վերականգնել այդ հարաբերությունները, նաև Իսրայելում դեսպանատուն չէր բացի։ Այսինքն որևէ քայլ չի արվել, որոնք մասնագիտական գիտելիքների հիման վրա կլինեին, լուրջ խորհրդատվության արդյունք կլինեին։ Նա չի կարող լսել, նա չի ուզում լսել եւ առհասարակ ամբողջ քաղաքականությունը, որ նրա կողմից ձևավորվել է եւ առաջ է մղվել, չկա հստակ ուղենիշներ։ Հախուռն ինչ որ քաղաքականություն է եղել, հա, մի օր այս թեմայի շուրջ, հաջորդ օրն այս թեմայի շուրջ, ընդհանուր մեկ գիծ չի եղել, թե մենք ուր ենք գնում։ Գուցե դրա պատճառն այն էր, որ ասում էր իրենք իզմեր չունեն։ Դե գիտեք, քաղաքագիտական առումով այդպեսի բան գոյություն չունի։ Ինչ էլ անում ես, որևէ իզմի մեջ տեղավորվում է, չես կարող ընդհանրապես մերժել իզմերը։ Հա, բայց այն ինչ որ արել է Նիկոլ Փաշինյանը, իրապես հնարավոր չի տեղավորել որևէ իզմի մեջ,
հա, բայց հաջորդ իշխանությունների համար էլ պետք է նախ եւ առաջ հստակ ընդգծվի, թե որ իզմով ենք շարունակում, եւ դա նաեւ ազգային գաղափարների եւ պետություն ունենալու գաղափարի շուրջ պետք է լինի։ Հաջորդ իշխանության հետ կապված Տիկին Գրիգորյան մենք տեսնում ենք վերջին շրջանում նախկին երկրորդ եւ երրորդ նախագահներն են հանդիպել հայրենիքի փրկության շարժման առաջնորդների հետ, այսպես ուրվագծվում է նոր շարժում, նոր բևեռ կամ գուցե եղած է այսպես թարմացվում է, խոսում են, որ հանրահավաքային պայքարը նոր թափ է ստանալու, օրակարգը շատ ավելի ամուր դիրքերով ու ուժեղ գործիքակազմով են տանելու առաջ։ Ինչ եք կարծում, նոր ձևավորվող բևեռները եւ այս թարմացումները կարող են բերել ի վերջո նրան, որ Փաշինյանը անցնցում հանձնի իշխանությունը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի հեռանալն հիմա էլ ես կարծում եմ անխուսափելի է լինելու։ Այլ հարց է, թե Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո ինչպիսին պետք է լինի մեր Հայաստանը։ Այդ ուղենիշները կարծում եմ որևէ ընդդիմության կողմից հստակ դեռ չի ներկայացվում եւ մենք դրա կարիք ունենք նախ եւ առաջ։ Դա է պատճառը, որ նաև ընդդիմադիրները չեն կարողանում հանրային լայն շերտերի համախմբել իրենց շուրջ, այսինքն այդ հանրային լայն շերտերը մարդիկ պարզապես չեն տեսնում ծրագիրը, գաղափարը, թե Փաշինյանի գնալուց հետո ինչպես են անելու, դրա համար էլ չեն համախմբվում ինչ որ չափով։ Ինչ որ չափով, այո, դա այդպես է, բայց եթե որոշ մարդիկ հղում են կատարում նրան, որ ենթադրենք բեմում կանգնածը նախորդ իշխանության ներկայացուցիչներ են, բայց տեսնում ենք, որ նաև մտավորականության շարժումներ են ձևավորվում, որոնք նույնպես մեծ աջակցություն չեն ունենում։ Այսինքն հանրության մոտ ցանկացած մարդ, որ լինի դա քաղաքական միտք կամ այլ, հա, գաղափարական միտք, միանգամից թիրախավորվում է, ֆեյքային գրոհներով եւ այլ տիպի գրոհներով լրացվում է, եւ այս շատ բարձր աղմուկը առհասարակ որևէ բոլոր քաղաքական մտքերը լրացնում են, եւ ես չգիտեմ սրանից դուրս գալու ճանապարհը որն է, բացի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ միջանկյալ պրոֆեսիոնալ կառավարության ձևավորումը, որտեղ ներգրաված չեն լինի, ինձ համար սա շատ էական է, որտեղ ներգրաված չեն լինի քաղաքական կերպարներ, ովքեր լուրջ պրոֆեսիոնալներ կլինեն եւ կտանեն նոր ընտրությունների, այդ ընթացքում իր արժեվ դրված խնդիրները լուծելով նախ եւ առաջ հակաճգնաժամային ծրագիր բերելով եւ իրականացնելով։ Մյուս կողմից իրենք էլ են մեջբերում հանրության դժգոհություններն, ասում են այլ մարդիկ մեզ քննադատում են, որ մենք կոշտ գործողությունների չգնացինք։ Ընդդիմադիրները այսպիսի պատճառ են բերում, բայց ասում են ինչ անենք, կանգնենք ամբիոնում սոցիալական խոստումներ տանք, ինչպես Փաշինյանը արեց, երբ իշխանության եկավ, այսինքն հայրենիք եք կորցրել, հրապարակում հավաքվելը պետք է լինի ինքնաբուխ, դուք չպետք է նայեք, տեսնեք այնտեղ Վազգեն Մանուկյանն է, թե որևէ այլ մեկը, եթե դուք հայրենիք եք կորցրել, կորցնողին հեռացնելն է նպատակը, հետեւաբար պետք է նաև լինի ինքնաբուխ։ Դե ինքնաբուխ մարդիկ չհավաքվեցին։ Ես չգիտեմ դա ինչու այդպես եղավ, բայց մարդիկ ինքնաբուխ չհավաքվեցին, կամ եթե դա պետք է լիներ 10-ի 11-ի գիշեր, հա, օրերը, բայց հետոն արդեն ինքնաբուխ չի ստացվում եւ քաղաքական ուժերը, մենք տեսնում ենք, որ անընդհատ քաղաքական քննարկումներ են գնում, բայց որպես արդյոք պրոդուկտ չներկայացվեց, այսինքն մենք հետո ինչ ենք անում, մեր հաջորդ քայլը ինչ է լինում։ Եվ մարդիկ, բազմաթիվ մարդիկ ամեն օր ցույցերին գնալուց հետո ասում են, դե լավ, մենք այսօր էլ գնացինք, հետո մենք այսօրվա ցույցով ինչ արդյունքի եկանք։ Նիկոլ Փաշինյանը չի հեռանում, դուք ինչ եք առաջարկում, մենք ինչ անենք։ Հասկանում եք, որևէ լուրջ առաջարկ չի արվել գործողությունների հաջորդականության մասով։ Գործողությունները որոնք են, տեսեք, երբ ամբիոնից կոշտ հայտարարություններ են հնչում, իշխանությունը դա որակում է ռևանշիզմ, մենք տեսնում ենք քրեական գործեր են մարդկանց նկատմամբ հարուցվում, հա, չգիտեմ, ես էլ անկեղծորեն գործեր են այլևս հարուցվում Facebook-ում Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ որևէ գրառում անելու համար քննչական կոմիտեն օրերս մի այսպես շատ լուրջ հաղորդագրություն էր տարածել։ Գործողությունները որոնք են, որ պետք է հանրությունը տեսնի եւ գնա դրա հետևից։ Ինձ համար գործողությունը ավելի շուտ ես պատկերացնում եմ, որ պետք է օրակարգ ներկայացվի ապագային միտված։ Ես դեռևս չեմ լսել որևէ ընդդիմադիր ուժ, որ կասի, որ արտաքին քաղաքականության մեր ուղենիշը սա է լինելու։ Տիկին Գրիգորյան, այն մարդիկ, որոնք այսօր շատ հեշտ համակերպվել են Արցախի կորուստի հետ, այն մարդիկ, որոնք այսօր ասում են Արցախը տվեցինք պրծանք, մեր երեխաներն այլևս Արցախում չեն զոհվի, այն մարդիկ, որոնք լսում են ձայնագրությունները եւ լսում խոսակցությունները 5 միլիարդով Արցախը վաճառելու մասին եւ դրանի պատասխան տալիս են զրոյական արձագանք, այդ մարդկանց հետաքրքրելու է երբևէ մեր արտաքին քաղաքականությունը։
Իդեպ այդ մարդիկ ողջևորված են Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ առևտուր անելու հեռանկարով։ Սա շատ խորքային խնդիր է։ Սա շատ խորքային խնդիր է, բայց մենք ունենք այդպիսի հասարակություն։ Մարդկանց համար, այո, մի խումբ մարդկանց համար այսօր շատ էական է, թե ինչպես ենք առևտուր անելու Թուրքիայի հետ եւ ավելի խրախուսում են առևտուրը Թուրքիայի հետ եւ դեռ մեր ռազմագերիները գտնվում են Ադրբեջանում, ողջևորված են երկաթգծի կառուցման հնարավորությամբ, որն անցնելու է Բաքվում, որտեղ գտնվում են մեր ռազմագերիները։ Մենք մեր որդիներին, մեր եղբայրներին դեռ հողին չենք հանձնել, բայց մարդիկ այնպիսի առևտուրներից եւ փողից են առհասարակ խոսում, որն անթույլատրելի է, բայց դա մեր իրականությունն է։ Մենք դրա հետ պետք է հաշվի նստենք։ Եվ այն մարդիկ, ովքեր քաղաքական հայտ են ներկայացնում, պետք է դա էլ հաշվի առնեն եւ այնպիսի միջավայր ստեղծեն եւ այնպիսի տեսլական տան, որ բոլորի համար ընդունելի եւ ընկալելի լինի։ Իդեպ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ առևտուր անելու լավ հեռանկար ազգային ժողովի ամբիոնից ներկայացնում էր Անդրանիկ Քոչարյանը, Պաշտպանության հանձնաժողովի նախագահն, հիշում եք, խոսում էր Ադրբեջանի հետ առևտուր անելու մասին, էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, այսինքն դա նաեւ իշխանական վերին էշելոններից այսպես որպես մեսիջ հղվում է հասարակության։ Այո, հասարակությանը հղվում է, որովհետեւ իրենք շատ լավ են ճանաչում հասարակությանը։ Առնվազն մի զգալի շերտ պետք է խոստովանենք, հա, դա մեր թերությունն է հասարակության, բայց պետք է ասել, որ մենք նյութապաշտ ազգ ենք, հա, կամ նյութապաշտ զանգված ունենք բավականին լուրջ եւ հենց դրա վրա շեշտադրում անելով, օրինակ նախորդ իշխանություններն այդ հարցին վերաբերվում են կաշառք տալու ճանապարհով։ Հիմա էլ ասում են առևտուր ենք անելու, որովհետեւ շատ լավ են հասկանում, որ մարդիկ նյութապաշտ են եւ այդ թելի վրա կարելի է շատ լուրջ խաղալ։ Բայց այդ նյութապաշտ մարդիկ տեսան, չէ, որ 2.5 տարի իշխանությունն ասում էր, որ թալանվածը ետ ենք բերելու եւ ժողովուրդ դուք լավ եք ապրել, բայց ժողովուրդը շարունակեց ապրել, ավելի վատ թալանվածն էլ ետ չբերեցին։ Բայց դեռ սպասում է դրան։ Դեռ սպասում է, որ թալանվածը հետ կբերեն։ Ես չգիտեմ, թե ոնց է անելու Նիկոլ Փաշինյանը, որովհետև որևէ բան տեղի չի ունեցել, բայց եկեք ընդունենք, որ մինչև 2018 թվականը եղել են բազմաթիվ կոռուպցիոներներ, եղել են մարդիկ, ովքեր ապօրինի գույք են, հա, վերցրել կամ կուտակել, բայց 2018 թվականից հետո որևէ քայլ այդ ուղղությամբ չի տարվել։ Բայց մարդիկ միևնույն է սպասում են դրան։ Նրանց հետաքրքիր չի Արցախի ապագան, նրանց եթե Սյունիքն էլ տան շատ մեծ դարդ չեն անի, բայց խիստ կողքեվորվեն, եթե որևէ մեկ հարուստի, դեռ չեմ խոսում կոռումպացված է եղել, թե ինչ միջոցներով է, որևէ հարուստից, եթե տունը վերցնեն, նա իրեն բավականին բավարար Բայց այդ տան գումարը այդ մարդուն չի հասնելու, դա դարձյալ իշխանությունը որպես պարգևավճար բաժանելու է։ Մենք տեսանք, որ 2.5 տարում իրենք բերեցին այնքան գումար, որքան տվել են պարգևավճար։ Ասածս հենց դա է, որ 30 տարվա ընթացքում մեր իշխանությունները փոխանակ հասկանային այդ արատը եւ ինչ որ ձև դրա դեմ պայքարեին, օգտագործել են դա ի օգուտ իրենց։ Նորից եմ ասում, ընտրությունների ընթացքում կամ նույնիսկ հիմա, երբ անհասկանալի է մեր երկրի ապագան ոնց է լինելու, մենք դեռ ակնկալում ենք, որ պետք է լինի, հա, ենթադրենք մի քանի հոգուց տուն վերցնելու տեսլական։ Եվ մարդիկ ապրում են դրանով, ասում են, այո, թող նա բերի հետ վերադարձնի փողեր ու կարևոր չի դա բյուջե կգնա, թե չի գնա, թող վերադարձնի այդ ամեն ինչը եւ մենք ապրենք շատ հանգիստ։ Եվ եթե խոսենք մեր ապագայի անելիքների մասին, ըստ էության անցումային կառավարության մասին խոսեցիք թիմի մասին ու ծրագրի գաղափարի մասին, բայց այս ամենի իրականություն կարող է դառնալ, եթե Փաշինյանը կազմակերպի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մենք գիտենք ակտիվորեն նրանք քննարկում են այդ հարցը, մի քանի օր անց Ծաղկաձորում ունենալու են փակ հանդիպում, ընտրական օրենսգիրքն է արագորեն փոխվում, ավելին այսօր մամուլում եղավ հրապարակում, որ Փաշինյանը հանձնարարել է արդեն հունիսի 5 կամ 20 այդ ժամանակահատվածը դիտարկել արտահերթ ընտրություն անցկացնելու համար։ Ձեր ասացին հնարավոր է հասնել, եթե ընտրություն կազմակերպի Նիկոլ Փաշինյանը։ Չէ, ես նորից եմ ասում, որ պետք է լինի միջանկյալ կառավարություն, ում օրոքել կանցկացվեն ընտրությունները։ Բացառում եք Փաշինյանի մասնակցությամբ կազմակերպված որևէ ընտրության պարագայում ձեր ասածը, որ դառնա իրականություն։ Այո, այն մթնոլորտը, այն իրարակերության մթնոլորտը, որ հիմա կա, շատ արյունալի հետևանքներ կարող է ունենալ, եւ սա չի կարելի փակ աչքերով ասել, այո, մենք գնում ենք ընտրության։ Երբ ազգային ժողովի դիմաց ազգային ժողովի падգամավորին կարող են հարվածել, ձվով հարվածել, հայհոյել եւ այլն, այդ մարդիկ չեն կարող գնալ
եւ քարոզարշավ իրականացնել։ Լրջագույն պետությունը կամ Նիկոլ Փաշինյանը կարող է անվտանգությունը նրանց ապահովել։ Կարող է ընդդիմության ներկայացուցիչների անվտանգությունն ապահովել։ Այսինքն արյունահեղություն կարող է լինել, եթե Փաշինյանի մասնակցությամբ կազմակերպվեն ընտրություններ։ Եթե չլինի անցումային կառավարություն եւ մենք հիմա ասելով ի նկատի 1 ամիս անց, թե 3 ամիս անց, թե 6 ամիս անց նրանք դրան են գնում։ Բացառում են անցումային կառավարության ձևավորումը, որովհետեւ ասում են մենք իշխանության պահապաններն ենք, հա, լեգիտիմ ընտրված, իշխանությունը որևէ մեկին չենք տալիս, չունենք լեգիտիմություն այլևս, հանրությունը մեզ չի վստահում, հարգելի ընդդիմություն, եկեք գնանք արտահայտ Այդ դեպքում ինչպես են ապահովել անվտանգությունը բոլորի։ Ինչպես են անվտանգությունը ապահովել։ Այդ հարցին եթե կարողանում են պատասխանել, բայց խոստումների մակարդակով կարողանում են Տիկին Գրիգորյան, մենք տեսել ենք Իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագիրը, իդեպ ծրագրից որևէ կետ կատարվել է։ Ես կդժվարանամ մատնանշել գետ 1։ Հիմա խոստումների մակարդակով այո, ասում է Փաշինյանն ասում է, եթե ընդդիմությունն էլ ասի, որ զինված խմբեր չեն լինելու, որևէ բախում չի լինելու։ Ինչպես չեն լինելու զինված խմբերը։ Արցախյան պատերազմից հետո կգտնվեն բազմաթիվ մարդիկ, ովքեր ունեն հիմա իրենց ձեռքում զենք։ Ոնց են բացառելու դա, ես դա չեմ կարողանում հասկանալ։ Կարող է այդ զենքը կրակել ընտրություններին փաստորեն։ Դե չի բացառվում, որ կրակի, բայց այսինքն մենք գիտակցված ունենալով այն ենթադրությունը, հավանականությունը նրա, որ կարող է այդ զենքը կրակել, մենք գնում ենք այդ ռիսկին։ Ինչպես ենք գնում է, նա գնում է, ինչու է գնում։ Իշխանությունը պահելու բոլոր փորձերը նա իրականացնում է, այսինքն բոլոր հնարավոր տարբերակներն իրականացնում է։ Իշխանություն պահելու խնդիր ունի այսօր։ Ընդհանուր քաղաքացիական բախումների հաշվին։ Դե ես չգիտեմ անկեղծ ինքը պատկերացնում է, որ կարող է լինել քաղաքացիական բախում, թե չէ։ Դե մարտի 1 տեսած մարդ է Նիկոլ Փաշինյանը, Տիկին Գրիգորյան։ Ակնհայտ է դա, բազմաթիվ մարդիկ, ես վստահ եմ, որ նրա շրջապատում էլ նրան դա ասում են։ Ես վստահ եմ։ Պատգամավորներն այսօր ես կարծում եմ, որ չեն համարձակվի այդ նույն ցուցակով, այս նույն պայմաններում գնալ ընտրությունների, ես վստահ եմ դրանում։ Իմ քայլի պատգամավորները խնդիր ունեն անվտանգության եւ չեն ընտրությունների ժամանակ կարծում եմ լրջագույն խնդիր կլինի, եթե այսօր խնդիրը երկրի առաջին դեմքի համար այս կամ այն տեղ գնալը, որովհետեւ վտանգ կա։ Երբ նրա թիկնապահների քանակը գնալով ավելանում է, ինչպես կարող է մնացածի անվտանգությունը երաշխավորված լինել։ Ես չգիտեմ ինչ հաշվարկ են անում։ Ընտրությունների արդյունքում իհարկե կձևավորվեն հաջորդ իշխանությունները, որտեղ ես հույս ունեմ կներկայացվեն իսկապես քաղաքական գաղափարներ, տեսլականներ եւ այլն։ Բայց այս պահին մեզ հրատապ կերպով պետք է հակաճգնաժամային ծրագիր իրականացնող պրոֆեսիոնալ միջանկյալ կառավարություն։ Տիկին Գրիգորյան, դուք կիսում եք այն տեսակետը, որ եթե Փաշինյանը կազմակերպի ընտրություններ, դա հավասար է լինելու Փաշինյանի իշխանության վերարտադրության։ Նկատի ունեք կեղծիքի է գնալու Նիկոլ Փաշինյանը։ Ընդդիմությունն ասում է այն Նիկոլ Փաշինյանը, որը 3000 ոստիկան է կենտրոնացնում եռաբլուր գնալու համար, անհնար է որ չգնա վարչական ռեսուրսի կիրառման, իսկ եթե Փաշինյանը վերարտադրվեց, դրանով նաև Արցախը ծախել չծախելու հարցն է փորձելու լուծել։ Այո, ըստ էության ընտրությունների արդյունքում նա փորձելու է լեգիտիմացնել իր պատերազմի պարտությունը, այո։ Եվ եթե այս կոնֆիգուրացիայով մենք հիմա գնալու ընտրությունների, այսինքն նախկին իշխանության ներկայացուցիչներ եւ Նիկոլ Փաշինյան հակամարտություն, հա, եթե այսպես ձևակերպենք, Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Մանուկյան, Նիկոլ Փաշինյան։ Ես չգիտեմ, հա, կոնկրետ ինչ որ կոնկրետ քաղաքական դեմքերը կամ կուսակցությունները ընտրությունների կմասնակցեն, որ Ռոբերտ Քոչարյանը հստակ ասաց, որ մասնակցելու է, հաղթելու է, Վազգեն Մանուկյանը ճիշտ ասած բացառում է, բայց այնուամենայնիվ մենք գիտենք, որ նա միասնական տեխնացու է եւ ունենք Էդմոն Մարուկյանին վարչապետի տեխնացու, հա, այս մարդիկ։ Էդմոն Մարուկյանին դեռ մի կողմ թողնեմ, բայց Նիկոլ Փաշինյանը եւ նախկին իշխանության ներկայացուցիչները, եթե մասնակցում են հաջորդ ընտրություններին, հասկանում ենք, թե բևեռացվածության ինչպիսի աստիճան են ունենալու եւ նրանցից յուրաքանչյուրն ըստ էության ոչ թե ստանալու է քվե, վստահության քվե Հայաստանն առաջ տանելու, այլ փաստորեն ստացվելու է ընտրություն, որտեղ ժողովուրդն ընտրելու է ով է նրանցից ավելի մեղավոր 30 տարվա ընթացքում։ Եվ սա անթույլատրելի իրավիճակ է, սա ոչ մի տեղ տանող իրավիճակ է եւ նորից եմ ասում Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ հնարավոր է ասել, խելամիտ պետք է գտնվի եւ անցնցում փոխանցի կառավարությունը։ Իսկ ինչու Էդմոն Մարուկյանին դրեցիք մի կողմ, Տիկին։ Հաշվի առնելով, որ նախկինում իշխանության մաս չի կազմել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի ազգային ժողովի անկախ պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ, ցտեսություն։